Ինչպես գիտեք, արդեն 3 օր է, ինչ ես բլոկադան ստեյությամբ շարունակվում է։ Անձինք երկու ստեկ, եւ Հայաստանի կողմից, եւ Արցախի կողմից, սահմանափակված են իրենց ազատ տեղաշարժի իրավունքով, հումանիտար խնդիրներ են առաջացել մարդկանց բժշկական օգնություն կարողանում իրացնել, անձինք զրկված են արժանապատիվ նվազագույն կենսամակարդակի ունենալու հնարավորությունից եւ այսպես շարունակ, այսինքն հաշմանդամություն ունեցող անձինք առանձնահատուկ դժվարին իրավիճակում են հայտնվել, այսինքն անձանց հիմնական իրավունքների ու ազատությունների ամբողջական սպեկտրը վտանգված է, ինչ վերաբերում է ինչ ենք անում եւ ինչ անհրաժեշտ կատարել այս մասով։ Առաջին հերթին մենք ժամեր հետո կհրապարակենք Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ զեկույցը, որտեղ կներկայացնենք իրավիճակը, նաև կվերլուծենք միջազգային իրավական պարտավորությունների լույսի ներքո ադրբեջանական կողմի իրականացված խախտումները եւ շարունակվող խախտումները, եւ հաջորդի բնականաբար պիտի հաղորդակցություն իրականացնենք, մեր հետեւությունները, փաստերը ներկայացնենք միջազգային մարդու իրավունքների մանդատ ունեցող հաստատություններին, կազմակերպություններին, բայց նաեւ առանձին պետությունների դերակատարներին, կառավարություններին, ուշադրություն հրավիրելով հարցին, որովհետեւ մենք պատահական չենք տեսնում այս բլոկադան, սա տրամաբանական, հաջորդական քաղաքականության օրինակ է, որի իմաստը Արցախի հայաթափումն է, Արցախի ժողովրդի բնաջնջումն է, սա ըստեյության, ցեղասպանության վաղ արձագանք է, վաղ ազդանշան է։ Ատիկին Գրիգորյան, չեք տեսնում, որ միջազգային հանրության կողմից կոնկրետ առարկայական հայտարարություն չկա այս իմաստով, ինչ կասեք, ինչու չկա նման արձագանք, չէ՞ որ արդեն հումանիտար աղետի շեմին է Արցախը։ Իրականում մի քանի պետություններ արտահայտել են իրենց դիրքորոշումը, նաև որոշակի առումով գնահատում են որպես հաստիական իրավիճակը նկարագրել են, եւ ամենակարևոր շեշտադրումը վերահաս հումանիտար աղետի մասին նշում են կատարել, սա կարծում եմ շատ կարևոր արձանագրում է։ Մյուս ուղղություններով պիտի մենք շարունակենք աշխատել, այսինքն ամեն րոպե, ամեն ժամ բոլորս պիտի համատեղենք մեր ջանքերը, յուրաքանչյուրը իր տեղում, իր գործընկեր կազմակերպությունների հետ, հասնելու նրան, որ իրավիճակի վերաբերյալ տեղեկություններ ստանան, օբյեկտիվ տեղեկություններ ստանան, եւ որ չստացվի, որ ադրբեջանական կողմի այսպես կոչված բնապահպան ճակերտավոր ակտիվիստների հավաքների իրավունքի ազատության իրացման պայմաններում անձանց ուղագի կյանքի իրավունքն է վտանգվում։ Սրա մասին է խոսքը։ Շնորհակալություն։